հայտարարեց, որ նրանց շարքերում կան երրորդ երկրի շահերը սպասարկող անձինք, և եթե այդպես շարունակվի, ապա նրանց հետ կվարվեն այնպես, ինչպես նախկինում, նրանք կունեզրկվեն, բանտում կհայտնվեն, կամ էլ կսպանվեն։ Պարոն Հովանեսյան, ուզում եմ իմանալ, սա արդյոք քաղաքական դիրքորոշումն է քաղաքացիական պայմանագրի, եթե ոչ, արդյոք պատրաստվում եք դատապարտել պարոն Սուքեսյանի այս հայտարարությունը։ Հաջորդ հարցը, Ստիկին Ջուլհակյան, երեկ Ալեն Սիմոնյանը հայտարարեց, որ Ալմատի հռչակագրին հղումը դեռևս չի հաջողվում այս հարցում համաձայնության հասնել խաղաղության պայմանագրում, Բաքուն ընդդիմանում է սրան, ինչ է կարծում, ինչու, եթե սահմանազատման գործընթացում համաձայնությունը կա, ինչու է խուսափում Բաքուն սրա հետ կապված համաձայնության հասնել նաև խաղաղության պայմանագրի տեքստում։ Շնորհակալություն։ Կարճ արձագանք եմ ձեր հարցադրմանը։ Այո, պարոն Սուքեսյանը երեկ նման ելույթ ունեցել է, բայց նաև ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում այն հանգամանքի վրա, որ ոչ միանշանակ հասկացված այդ նախադասության վերաբերյալ պարոն Սուքեսյանը հետագայում պարզաբանում է տվել այլ լրատվամիջոցի և նշել է հստակորեն, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները գնում են բացառապես ժողովրդավարական ճանապարհով։ Բանավոր ելույթում հնչեցրած պարոն Սուքեսյանի դիրքորոշումը չի արտահայտում քաղաքացիական պայմանագիր կուսակցության և խմբակցության դիրքորոշումը, պարոն Սուքեսյանը դրա մասին պարզաբանում տվել է։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը և խորհրդարանական խմբակցությունը առաջնորդվում է բացառապես ժողովրդավարական ճանապարհով։ Իսկ ինչ վերաբերվում է այն հանգամանքին, որ ընդդիմության խորհրդարանական ընդդիմության շարքերում կան երրորդ երկրի շահերը սպասարկող պատգամավորներ, դրա մասին ըստ էության բազմիցս ենք խոսել, իսկ թե ինչ տեղի կունենա նրանց հետ, ամեն բան տեղի է ունենալու Հայաստանի Հանրապետության իրավակարգի համաձայն, ոչ աջ, ոչ ձախ։ Բայց չկան որևէ իրավական արձագանք իրավապահներից, չկան, նրանք դրանք համարում են քաղաքական։ Տեսեք, մեր առասարակ, երբ որ մենք ասում ենք օտարերկրյա ազատության գործակալ, եկեք մի հատ պարզաբանենք, ինչի մասին ենք մենք խոսում։ Մարդիկ քաղաքական պատվեր են կատարում, այսինքն եկեք տարբերակենք, կան օտարերկրյա ազատության գործակալներ, որոնք օրինակ մի շարք քրեական գործերով տեսել ենք, որ տեղակայման վայրեր են վաճառում, տարբեր տեղակայման վայրեր են վաճառել ուղղակի հակառակորդ կողմին, դա մի հատ ուրիշ տեսակ է գործակալական ցանցի։ Կա քաղաքական գործակալական ցանց, որը քաղաքական պատվերներ է իրականացնում, գալիս է քաղաքական տեքստեր է ասում, գալիս է օրինակ ամեն բան անում է, որ Հայաստանի Հանրապետությունը չունենա պետական սահման, քաղաքական տեքստերով։ Մեզանից առաջ այդտեղ նստած էր Հայկ Մամիջանյանը, Սերյան Օհանյանը, Գառնիկ Դանիելյանը, չէ՞, որոնք ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչներ են, իրենք ստեղ նստած ամեն բան անում էին, համոզում էին ձեր միջոցով մեր հանրությանը, որ սահմանազատումը սխալ է արվում, որ պետքա չարվի սահմանազատում, ինչը էսկալացիոն ռիսկեր է ստեղծում Հայաստանի վրա հարձակվելու, ինչի հետևանքով գիտենք ինչ է լինելու։ Այ դա է օտարերկրյա ազատության գործակալը, որի վերաբերյալ իրավական գնահատականներ տալը բավականին բարդ է այս փուլում, որտեղ մենք գործ ունենք քաղաքական տեքստերի հետ, մենք քաղաքական հետապնդման չենք գնում, ստեղ է հարցը։ Ձեր հարցադրման մեջ պետքա տարբերակենք, էլի, երբ որ ասում եք գործակալ, այդ մարդիկ պատկերացնում են, հեսա պետքա չգիտեմ ինչեր տեղ։ Այսինքն ձեր քաղաքական գնահատականն է այլ ուժերի քաղաքական հայտարարությունների ընդհանրը, առանց որևէ, երբ որ հոգոսվում է իշխանության սպառնացող վտանգների մոլջան, թույլ տվեք պատգամավորը պատասխանի, որևէ իրավական ուրեմն ընթացք խախտվի այս գործընթացի մեջ, դուրս կգան քաղաքական կոնտեքստից, կգործի իրավական համակարգը։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Այո, ես դեռ պետք է պատասխանեմ, բայց եթե թույլ կտաք նաև առաջին հարցին կարճ անդրադառնամ, խոսեցիք ունեզրկումների մասին եւ այլն։